հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Միթ թե իրականություն։ Ամեն ինչ առողջության, գեղեցկության, ճիշտ ծնվելու, բարեկազմ արտաքին ունենալու, առողջ ապրելակերպի մասին։ Համացանցում ինֆորմացիայի պակաս չկա, սակայն շատ դեպքերում այն հակասում է մեկը մյուսին։ Եվ ուրեմն, որն է միֆը, որը իրականություն։ Կպարզենք միասին։ Բեռնաթափումը դետոքս է։ Ոչ, բեռնաթափումը դետոքս չէ։ Միատեսակ սննդի ժամանակ օրգանիզմն ավելի քիչ է աշխատանք տանում, հանգստանում է։ Եթե որոշենք օրգանիզմը բեռնաթափել, հնարավոր է մատերի, աչքատակերի ուռածություն, դուք զգաք, որ ենթամաշկում կուտակված ջուր կա, ինչ-որ փքվածություն, ես լսում եմ, ես ամեն ինչ էլ, ամբողջ կյանքս ամեն ինչ կերել եմ, շատ էլ առողջ եմ, արտահայտությունը ես հաճախ լսում եմ։ Բեռնաթափում անել ուղակի համացանցից վերցնելով ընկերների հետ, չգիտեմ, արթացած այս ու այն ամսագրերից ցանկալի չի։ Բեռնաթափման հնարավոր է կանխարգելել քաղցկեղը, թե սա միֆ է։ Ձեր մեջից դուրս կգա շատ հեղուկ, ուտակված հեղուկ, ինչ չէ նայ որ չափի ճարպեր, բայց եթե դուք հաջորդ օրը սխալ սնվեք, դուք այն կրկնակի ետ կհավաքեք։ Եթե դուք մեկ շաբաթում 5 կիլոգրամ ավելացել եք, դա չի նշանակում, որ դուք այդքան ճարպ եք կուտակել, դա նշանակում է, որ ձեր օրգանիզմը չի հասցրել յուրացնի ձեր տված սնունդը, մրգային օրերը պետք է զուգակցվի որևէ կաթնամթերքով, որպեսզի ինսուլինը անմիջապես չբարձրանա օրգանիզմ։ Բայց խաղողով եւ բանանով դա ամենա ուժեղ գլյուկոզան է, որը դատարկ ստամոքսին կատեգորիկ արգելված է։ Երբ ճնշում ունի մարդը, մածուն է, չէ՞, օգտագործում տնային պայմաններում, երբ ճնշման անկում է ապահովում, կարծում եմ մեղրը իր շաքարին չի խանգարի, հա, դո գլյուկոզային տոկոսին, դա այ դա միֆ է։ Բեռնաթափման ժամանակ հնարավոր է գլխացավեր առաջանան, կենտրոնացման կորուստ, սա միֆ չէ։ Միֆ, չէ, այս ամիֆ չէ։ Վուդան լուսավորվել է սոված ժամանակ, չէ՞, 7 օր ոչինչ չի եղել։ Բեռնաթափում խորտ կտամ բոլորին, բայց գրագետ տարբերակով։ Նովստի Արմենիայի եթերում միֆ թե իրականություն հաղորդումն է, բարև ձեզ, այսօր խոսելու ենք օրգանիզմը բեռնաթափելու մասին, ցրելով հնարավոր միֆերը, որոնք առկա են համացանցում այդ հարցում մեզ կոգնի սննդաբան Գանես Շախատունին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ասենք, թե ինչ է օրգանիզմի բեռնաթափումը։ Բեռնաթափումը հիմնականում նշանակում է դադար, հենց բառն ինքնին նշում է, հա՞։ Բեռնաթափումը, այսինքն հանգստանալ, հանգստանալու ակտ օրգանիզմի, իսկ ինչպես է օրգանիզմը հանգստանում։ Քանի որ ծնվելու ժամանակ բազմաթիվ մեծ ջանքեր է, հա, օրգանիզմը տածում, տարբեր տեսակ ֆերմենտներ է արտադրում, ենթաստամոքսային գեղձը, լյարդ, լեղապարկային ֆունկցիան է ակտիվ աշխատում եւ մնացած բոլորը, եւ ինչքան դրանք խճողված տեսակներ են, հա, ինչքան դու շատ տարբեր նյութեր ես հաղորդում ստամոքս, այնքան ավելի շատացնում ես գործը, նու կոպիտ եմ բացատրում, բեռը ստամոքսի, հա, անելիքը օրգանիզմի եւ ինչպես նաեւ ստամոքսի, ոչ միայն ստամոքսի, ամբողջ ընթափոխանակության ապարատի ծանրաբեռնում ես։ Բեռնաթափման ժամանակ դու ընտրում ես մեկ նյութ, օրինակ կանույն, հա, մածունը, այդ հայտնի կեֆիրը, հա, այդ դիետաներ դեմենք, դետոքսներ, բեռնաթափումներ ունենք համացանցում։ Ես սա փակագծերի մասին, հետո փակագծերը կբացենք։ Օրինակ այդ միատեսակ սննդի ժամանակ օրգանիզմն ավելի քիչ է աշխատանք տանում, հանգստանում է։ Դրա հիման վրա նաև այն նյութերը, որոնք չեն հասցրել այրել, հա, շատ էլիցանաբեռնվածության հաշվին չեն հասցրել այրվել, այդ օրը կամ այդ հերթականությամբ երկու օրը ավելի հեշտ են յուրացում դուրս գալիս օրգանիզմից։ Երբ որոշում ենք օրգանիզմը բեռնաթափել։ Երբ որոշում ենք օրգանիզմը բեռնաթափել, օրինակ աղաջրային հարաբերությունը շատ անգամ սխալ եւ խճողված ծնվելու հետևանքով սկսում է պասիվանալ, այդ ոդնոսալիվոյի ամեն են ասում։ Երբ որ դու ուտում ես աղոտ սնունդներ եւ օրինակ քաղցր հյութ ես խմում, դա ամենադժվար մարսելի պրոցեսներն են։ Շատ անգամ աղը օրգանիզմից դանդաղ է դուրս գալիս, դրա հետևանքով հնարավոր է
մատերի, աչքատակերի ուռածություն, դուք զգաք, որ ենթամաշկում կուտակված ջուր կա, ինչ-որ փքվածություն, ուռածություն։ Իդեպ դա միֆ չէ, որ ինչ կատարվում է ստամոքսում, արտացոլվում է մարդու դեմքի վրա։ Ոչ, հենց այդ պահին, ինչ խոսք, շատ անգամ ես լսում եմ, ես ամեն ինչ էլ ամբողջ կյանքս ամեն ինչ կերել եմ, շատ էլ առողջ եմ, արտահայտությունը ես հաճախ լսում եմ։ Բայց այդ շատ եմ առողջը մի քիչ ժամանակի հարց է։ Դրա համար ստամոքսում տեղի ունեցած վատ նյութափոխանակությունները, վատ սնունդի առիթով կայացած վատ նյութափոխանակությունները հենց այդ պահին չեն ազդում, ազդում են տարիներ հետո, օրինակ դա տարիների ընթացքում առաջանում է լյարդի ճարպակալում, առաջանում է խոլեստերին անոթների, բայց դրանք անմիջապես չեն, էլի։ Բայց շատ ավելի շուտ կարող են առաջանալ բշտիկներ, օրինակ մաշկի։ Դե կարող են նաև պաբոչնի, այսպես ասած, էֆեկտները շատ ավելի տարբեր են, ինչու՞ չէ, բշտիկներ, փորկապություններ, տարածակ անցնկալի երևույթներ, գլխացավեր, դրանք բոլորը նշաններ են օրգանիզմը ծանրաբեռնելու եւ վատ նյութեր օրգանիզմին պարբերաբար հաղորդելու։ Ամենից որ բեռնաթափումը ցանկալի բան է, բայց բեռնաթափումը դետոքս է։ Ոչ, բեռնաթափումը դետոքս չէ։ Բեռնաթափում անել ուղակի համացանցից վերցնելով ընկերների հետ, չգիտեմ, կարդացած այս ու այն ամսագրերից ցանկալի չի, որտեվ դա շատ ավելի բարդ երևույթ է, քան սովորական դիետա պահելը, հա, սահմանափակումները սննդային, այսինքն դու դիետա պահելից գուցե ուտում ես ավելի քիչ, ուտում ես ավելի քիչ յուղոտ, բայց դու ուտում ես ավելի շատ բաներ, հա։ Այո, իսկ բեռնաթափման ժամանակ դու ծայրահեղ մի տեսակ սնունդ ես ուտում եւ նայած դու ինչ քաշուն ես, ինչ կենսակեր, եթե դու օրինակ ես ունեմ անցումային շրջանի բալիկ, որը գախնի, ծնողներից գախնի, պարբերաբար սովեր է պահել անցման շրջանում, տեսեք, օրինակ է, երեխան ինչ-որ տեղից կարդալով, լսելով կամ մեկի խորհրդով, հա, այդպես լուր առանց ոչ ոքի ասելու, դա իմիջալոց շատ հատուկ է, հատկապես այդ անցումային դեռահասներին, այո, եւ ինչ հետևանքներ, շատ ցածր արյան տոկոս ուշաթափություններ, հա, եթե դու հրաժարվում ես կոնկրետ մսից, եթե դու հրաժարվում ես շատ հաճախ գլյուկոզայից, որտեղ դա էլ է պետք օրգանիզմին, այսինքն դու հանում ես լրիվ գլյուկոզան, հանում ես ինչ-որ սպիտակուցը ու հատկապես կարմիր միս հանում ես, դու կարող ես ունենալ արյան, հա, ֆերիտինի կտրուկ անկում ու դրանից շատ լուրջ խնդիրներ, այլ չեմ ասում ինչպիսի դիսկոմֆորտներ։ Դրա համար պետք է հասկանալ ինչպիսին է մարդը, եւ այդ երևույթները ներեցեք կարող է լինել ցանկացած մարդու մոտ անկախ տարիքից, մենք խոսում ենք դեռահասի մասին, թե անկախ տարիքից կարող են լինել, անկախ տարիքից կարող են լինել, նայած հարմարով նայեք, կանանց մոտ ավելի շատ է ելնելով իրենց ֆիզիոլոգիական տեսակից այդ երկաթի պակասը, քան որ իրենք իրենց կյանքի ընթացքում շատ ավելի շատ են արյուն կորցրել, քան տղամարդի, հա, այդ ընդամենը եւ այլն, սրանց այս կատեգորիայի մոտ ավելի պետք է զգուշ վերաբերվել բեռնաթափումներին, այնպիսի բեռնաթափումներին, որոնք այ օրինակ կոնկրետ այդ մեկի մասին խոսեցինք, բայց շատ ուրիշ նյութեր էլ կարող է զրկվել, եթե սխալ կատարես, մասնագետի հետ է պետք սկսել։ Մենք կփորձենք ծրել հնարավոր միֆերը, հա, ինչ են կարելի եւ ինչը չի կարելի մեր հաղորդման տևողության ընթացքում, որքան որ կհասցնենք։ Ինչ վերաբերում է դետոքսին, բեռնաթափումը եւ դետոքսը նույնացված է համացանցում շատ դեպքերում, սա նույնն է։ Ընդհանրապես դետոքսը դա բժշկական տերմին է, որը նշանակում է լյարդի մաքրում թույներից, եւ դա հիմնականում կատարվում է բժշկական համակարգում, պարկում են այնտեղ հատուկ գոլացված ջրեր են խմում, այդ հանքային ջրերը, գազը թողած կողքի են պարկում, եւ այն, ես անկեղծ ասած լավ տեղյակ չեմ կոնկրետ միջոցառմանը, բայց գիտեմ, որ դա բժշկական բառ է, եւ ցանկալի չէ բեռնաթափումը շփոթել դետոքսի հետ։ Անկամ եթե դուք անում եք դետոքս, արեք գրագետ կազմակերպությունների հետ, գրագետ մասնագետների հետ, ոչ թե որպես փորձատու ընտրեք համացանցը։ Ցանկալի է այդպես։ Եթե ասենք, որն է բեռնաթափման նպատակը եւ դետոքսի տարբերությունը, բեռնաթափման ժամանակ դետոքսը ինչ նպատակ ենք հետապնդում։ Չէ, իրանից ներկայացնում լյարդի մաքրում, իսկ բեռնաթափումն էլ նշեցի, որ ուղղակի օրգանիզմը հանգստացնելու եւ նախորդ չմարսված սնունդները յուրացնելու նպատակ է։ Կարող ենք ասել, որ բեռնաթափումը բուժիչ է։ Չէ, բուժիչ
չեմ կարող ասել, որտեղ կոնկրետ պաթոլոգիա բուժել բեռնաթափումներով, գուցե բեռնաթափումները հատուկ սննդակարգի մեջ ներառված տարբերակներով, այո, այսինքն եթե մարդն ունի շաքարային դիաբետ եւ խոլեստերին եւ այլն եւ այլն եւ բժիշկը նրան հատուկ սննդակարգ են նշանակել, որի մեջ կա ամսական երկու անգամյա հատուկ բեռնաթափում, միանշանակ կարելի է, բայց եթե ընտրել ուզուտ բեռնաթափում որպես բուժման միջոց, չկա այդպիսի բան։ Բեռնաթափման հնարավոր է կանխարգելել քաղցկեղը, թե սա միֆ է։ Գիտեք ինչ, քաղցկեղը, քանի որ տոքսիկ վիճակ է օրգանիզմում ստեղծում, որի արդյունքում դա առաջանում է, նո այսպիսի տարբերակ վերսիա կա, դեռ ոչ ոք չգիտի դա ինչից է առաջանում, բայց դա վերսիաներից մեկը, օրգանիզմի պարբերաբար մաքրումը ինչ խոսք կնպաստի կանխարգելմանը, բայց դա դեռևս հաստատագրված տվյալ չի է։ Իսկ ասել, որ բեռնաթափումը առողջ նիհարելու միջոց է։ Գիտեք ինչ, ես որպես քիչ թե շատ գրագետ այս հարցում կարծում եմ, որ միայն բեռնաթափումը որպես լուծում ցանկալի չի։ Դա ինչ որ հատված է հատուկ սննդակարգի։ Դա կրում է հատված հատուկ սննդակարգ։ Եթե դուք փոփուշվայք կյանք վարեք եւ շաբաթը 1 անեք դաժան բեռնաթափում, դա գուցե ձեզ բերի հակառակ էֆեկտի։ Այո, բայց ասել, որ բեռնաթափում եմ օրգանիզմս որպեսզի նիհարեմ ավելորդ կիլոգրամներից ազատվեմ։ Նիհարեք այդ օրը թվացյալ։ Ձեր մեջից դուրս կգա շատ հեղուկ, ուտակված հեղուկ, ինչ չէ նայ որ չափի ճարպեր, բայց եթե դուք հաջորդ օրը սխալ սնվեք, դուք այն կրկնակի հետ կհավաքեք։ Դրա համար բեռնաթափում պետք է ուղղորդվի եւ հաջորդվի ճիշտ սննդակարգի հետ։ Շատ լավ, իսկ ինչ հաճախականությամբ պետք է բեռնաթափում անել։ Գիտեք, դա էլ է կախված օրգանիզմի տեսակից, մարդու տեսակից, ապրելակերպից։ Եթե դուք երկար ժամանակ զբաղվել եք առողջ սննդակարգով, հատուկ սննդակարգ եք ունել, օրինակ ձեր խոլեստերինը իջեցրել եք այդպիսով, եւ օրգանիզմը սովոր է, կարող եք անել մի քիչ ավելի հաճախ։ Եթե անծանոթ է օրգանիզմը, ընդհանրապես ամիսի մի անգամից շատ չի կարելի։ Ընդունված է ասել, տոներից, ինչ որ հատուկ միջոցառումներից հետո, երբ ծանրաբեռնվել են։ Այդ ձեր ասած միֆերը դրանք են։ Հա, ինչ խոսք, շատ ուտելուց եւ ծայրահեղ օրգանիզմը սպանելուց հետո, սննդով սպանել եմ ես դրան ասում, այն որ երբ որ դուք 1 շաբաթում 5 կիլոգրամ, եթե դուք 1 շաբաթում 5 կիլոգրամ ավելացել եք, դա չի նշանակում, որ դուք այդքան ճարպ եք կուտակել, դա նշանակում է, որ ձեր օրգանիզմը չի հասցրել յուրացնի ձեր տված սնունդը, այսինքն դուք իրան տվել եք ծայրահեղ շատ աշխատանք եւ ինքը կեսը պահպանել է արդեն ձեր աղստամոքսային տրակտի պատերին, եւ դա ինտոքսիկ իրավիճակ է հա ստեղծում, process է ստեղծում, այսինքն դուք 5 կիլոգրամը 10 օրում, դա նշանակում է օրգանիզմին սպանել։ Այո, դրանից հետո անցնել կտրուկ բեռնաթափման սխալ է, պետք է անցնել պարբերական, հա սկզբից հացը հանելի ենթադրենք եւ ասենք քաղցրեղեն է որոշ ժամանակ, հետո մի քիչ քչացնել յուղով սննդը, անցանք 5-րդ օրը անել մի հատ բեռնաթափում։ Իհարկե, ինչ խոսք մասնագետի։ Այսինքն դա միֆ չէ, որ բեռնաթափումից առաջ, մեկ օր առաջ օրգանիզմը պետք է պատրաստել։ Ցանկալի է այդպես, այո, գրագետ, ցանկացած գրագետ սննդաբան անմիջապես դետոքս չի տա։ Օրգանիզմը, պատկերացրեք տղամարդը, որ ամբողջ օրը ուտում է յուղոտ սնունդ եւ ալկոհոլ է խմում, օրինակ, հա, եւ միանգամից որոշում է տղամարդուն հյութեր կամ կացնացածային դիետայի առաջարկել, հնարավոր ստրեսի առաջաց վերել օրգանիզմը։ Իսկ այն, որ բեռնաթափումը հակացուցված է աղեստամոքսային տրակտովիաներին, նայած դուք ինչ, օրինակ ձեր ասած կաթնաթթվային բեռնաթափումը, եթե դուք ունեք ստամոքսում ինչ որ էրոզիաներ կամ լորձաթաղանթի բորբոքում, եթե դուք դա կաթնաթթվային արդեն նշվում է, չէ՞, թթվային, հնարավոր է սուր նոպաներ առաջացնի, դրա համար կարելի է նրա համար ընտրել օրինակ հնդկաձավարով բեռնաթափումը, թույլ շիլայատիպ երբաց ենթադրենք, հա, կամ ինչ որ այսինքն հակացուցված չէ, պարզապես ճիշտ մթերքներ պետք է։ Պատկերացրեք, կարելի է անգամ բեռնաթափում համարել միս եւ բանջարեղեն հարաբերությունը, որտեղ իրենք սպիտակուց կլիչատ կա հարաբերությունն են, բջջանք սպիտակուց, եւ նրանք բավականին միասին հեշտ են յուրացվում։ Այո, կարելի է աղը շատ քչացնել կամ հանել եւ մսոս բանջարեղենով, այ օրինակ այդ տիպի տղամարդ կան, որոնք որ իրենք պոտենցիալ շատակերներ են, էլի այսպես ասեմ, առաջինը կարելի է առաջարկել այդպիսի, հա, ցամանապակում, հետո էտապային անցնել ավելի ուրիշ կատեգորիաներին։ Մենք երկեցինք, թե հաստատեցինք, որ երեխաներին արգելվում է բեռնաթափումը։ Երեխաներին մինչ 16 տարեկանը ցանկալի չի։
կամ խիստ հսկողության, եթե այդ երեխան տարապում է շաքարային դիաբետով կամ տարապում է ինչ-որ այլ պաթոլոգիայով, ծայրահեղ չի կարելի հատկապես առանց մասնագետի, եթե երեխան առողջ է, ամեն ինչ տեղում է եւ այլն, կարելի է ընտրել մրգային օր, ենթադրենք երեխայի համար անպայման մրգային օրերը պետք է զուգակցվի որևէ կաթնամթերքով, որպեսզի ինսուլինը անմիջապես չբարձրանա օրգանիզմում։ Տեսեք, մրգային եւ հյութային դետոքսների, այսպես ասած դետոքսների, ինվերնաթափումների վտանգը հետեւյալում է կայանում։ Դուք անմիջապես դատարկ ստամոքսին ընդունում եք գլուկոզա, որի արդյունքում ինսուլինի քանակը շատ ավելի շատ է բարձրանում, քան թույլատրելի է։ Դրա համար այդ ընթացքում պետք է անպայման զուգակցվի կաթնամթերքը, սպիտակուցը գլուկոզայի հետ, որպեսզի այդ ինսուլինի անժամանակ եւ սխալ առկայությունը արամետ չկայանա։ Շատ լավ, բայց խաղողով եւ բանանով դա ամենաուժեղ գլուկոզան է, որը դատարկ ստամոքսին կատեգորիկ արգելված է։ Եթե սիրում եք բանան եւ խաղող, ապա դրանից առաջ 1 ժամ առաջ կամ 40 րոպե առաջ կաթնաշոր, հետո նոր բանան խաղող, հետո էլի կաթնաշոր, որպեսզի ստամոքսը անմիջապես չհանդիպի գլուկոզային։ Բայց բեռնաթափել կարելի է այդպես։ Դե եթե դուք երկուսն ունեք օգտագործում, կաթնաշոր բեռնաթափ, այո, իհարկե, կամ բանան կաթնաշոր, ի՞նչ կոս, բայց ոչ միայն խաղով, ամբողջ օրը միայն խաղով կամ բանան։ Մենք շատ լուրջ ստրեսի կենթարկենք օրգանիզմը։ Դե բացատրեցի ինչի պատճառով։ Այո, շատ լավ։ Որ մթերքներն են առաջնահերթություն կազմում ցանկալի, որով օրգանիզմը ավելի հեշտ է վերնաթափվում։ Դե կաթնաթթվայինները, քանի որ այնտեղ լակտոբակտերիաներն են եւ նաեւ աղեստամոքսային տրակտի աշխատանքին են նպաստում, այդ վերնաթափումներն ավելի, այսպես ասած, ցանկալի են, եթե հակացում չունենք ինչ-որ կաթնամթերքի։ Հա, կեֆիր, բայց դե գիտեք ինչ, անպայման պիտի որոշակի գլուկոզա ներառել, որպեսզի ճնշման անկում չլինի։ Օրինակ այդ կաթնամթերքների մեջ նյութ կա, հա, որը ճնշման անկման է բերում, անգամ մենք գիտենք, որ երբ ճնշում ունի մարդը, մածուն է, չէ՞, օգտագործում տնային պայմաններում, երբ ճնշման անկում է ապահովում, պատկերացրեք ամբողջ օրը դուք կաթնամթերք ուտեք, հնարավոր է ճնշման անկում, չէ՞։ Դրա համար պարտադիր որոշ չափի գլուկոզա, ճիշտ չափի, նայած եթե 130 կիլոգրամ մարդ է, այո, պետք է ուրիշ չափաբաժիններ, ուրիշ յուղայնություն կաթնամթերքին եւ գլուկոզայի ճիշտ չափ, եթե 60 կիլոգրամ է, լրիվ ուրիշ, դրա համար էլ եմ նշում 100-երորդ անգամ ամենտեղ, սկսեք, մենք շատ լավ մասնագետներ ունենք։ Եվ միևնույնիսկ մեկ անգամ ծրենք այդ միֆը, որ գլուկոզա ասելով մենք շաքարի ենք ասում։ Ոչ միայն շաքարի, օրինակ մեղրը ինքը օգտակար նյութ է, բայց գլիկեմիկ ինդեքսը շատ ավելի բարձր է, քան շաքարինը։ Այո, նայած դուք ընտրում եք դա ինչի համար, եթե դու դիաբետ ունես, մարդես, որ կանում է օգտագործել քաղցրավենիկ եւ կարծում է, թե մեղրը, շատ եմ լսել այդպես, որ կարծում է մեղրը իր շաքարին չի խանգարի, հա, դո գլուկոզայի տոկոսին, դա այդ դա միֆ է, մեղրը ավելի վնաս է, քան շաքարը, դրա համար ինքը պետք է ընտրի ստեվիա, հա, փոխարինի շաքարային, որ գլուկոզա չեն պարունակում։ Իսկ միֆը, որ մրգային բեռնաթափման ժամանակ մազերի որակը, եղունգների աճը, մաշկը լավանում է, ավելի ամրանում է, եւ ունկները չգիտեմ։ Եղունգները կոնկրետ կալցին օրգանիզմում եթե լրանում է, բավարար է դառնում, իսկ դրա համար պետք է ստուգել եւ կալցին իոնիզացված եւ դեն արյան մեջ, եթե դուք ունեք, թե դուք օգտագործում եք կալցի պարունակող նյութ, որպես եղունգները լրացվեի, հա, պնդանա, բայց դեի դեֆիցիտ ունեք, երբեք այդ կալցին չի ուրացվի, դուք պետք է զուգահեռ օգտագործեք դ վիտամին։ Դրա համար էլի պետք է ստուգել, արդյոք օրգանիզմում կայուն է դ-վիտամինը, եթե կայուն չի, անպայման հավելյալ կիսանալ։ Պատկերացրեք, սա միֆ է, որ բեռնաթափման ճանապարհով կարելի է ամրացնել եղունգները, մազերին փայլ հաղորդել, մաշկին թարմություն։ Դա այդ դա կոնկրետ եղունգներ եւ մազեր պարագայում 100% միֆ է, իսկ մաշկը, դա եթե օրգանիզմը մաքրվեց, միգուցե մաշկն է։ Դե գիտեք ինչ, եթե դուք դ-վիտամին խմեք, օրինակ, ցածր է դ-վիտամինը,
մարդու եւ նա դեն սկսում է նորմալ օգտագործել եւ հավելյալ անում է շափաթը երկու անգամ կաթնաշորով դետոքսներ, այսինքն ստանում է կալցի եւ դեն էլ կողքից օգտագործում է, հնարավոր է եւ այդ դեի յուրացումը ակտիվ կալցի յուրացումը ակտիվանա, ըստ դրա լուծվի նաեւ այդ մազեր եղունգներ խնդիրը, բայց դա չի նշանակում որ բոլոր բեռնաթափումների ժամանակ եւ բոլոր ձևերում կարելի է այդպես նշել նման արդյունքի հասնել։ Դա ինչ խոսք։ Բեռնաթափման ժամանակ հնարավոր է գլխացավեր առաջանան, կենտրոնացման կորուստ, սա միֆ չէ։ Միֆ, չէ, այս ամ միֆ չէ, որովհետև բեռնաթափման ժամանակ պարտադիր ճնշման անկում գրանցվում է դա ցանկացածի մոտ, եւ նայած տվյալ մարդու մոտ ինչպիսի, եթե նա արդեն հակում ունի անկման ճնշման եւ մի հատ էլ այդ օրը կատարել է սուր բեռնաթափում, որտեղ ջրազրկել է օրգանիզմը, հա, հաճախ մաքրվել է օրգանիզմի ջրի, ջուրը գնացել է, եւ բեռնաթափման առաջին կանոններից մեկը օրգանիզմից ջուր հանելն է, ավելորդ հեղուկը։ Այո, ջուրը դուրս է եկել, աղը դուրս է եկել, գլյուկոզա չկա, հատկապես եթե կաթնամթերք է, այո, ճնշման անկում կլինի եւ մարդը կարող է մինչեւ ուշաթափության հասնել։ Ահա, ուրեմն սա միֆ չէ, որ ինքնազգացողության կորուստ նույնիսկ կարող է լինել։ Հատկապես եթե անծանոթ օրգանիզմը միանգամից կատարել է բեռնաթափում։ Եվ փաստորեն ճիշտ է, որ բեռնաթափման ժամանակ պետք է ֆիզիկական ակտիվությունը քչացնել։ Գիտեք ինչ, հա, դե դուք այդ օրը ստանում եք շատ քիչ էներգիա, ցանկալի է որ դուք քիչ էլ ծախսեք էներգիա, չէ՞, որպեսզի էներգետիկ այդ կրիզը չառաջանա։ Ջուրը, ջրի գործոնը ինչքանով է կարևոր բեռնաթափման ժամանակ։ Ջրի գործոնը կարևոր է այնքանով, որ չջրազրկվի օրգանիզմը, քանի որ աղից հեռու սնունդ եք ուտում, դուրս է գալու հեղուկը, ավելորդ հեղուկը դուրս կգա, հնարավոր է նաև օրգանիզմից ավելյալ հեղուկ էլ կորչի, դրա համար ցանկալի է ջուրը կայուն պահել բեռնաթափման ժամանակ։ Խմել այնքան, որքան մյուս օրերին։ Հա, եթե ոչ ավել։ Իսկ միայն ջրով լինում է բեռնաթափում։ Դրանք, նույն ես ծոմ եմ ավելի համարում, այս ծոմային տեսակներ են, անմիջապես երբեք չի կարելի։ Մարդը, որը ծանոթ չի համակարգված սննդի, միանգամից վերցնել եւ անել ջրով, ամբողջ օրը ջրով ծոմ, դա ռիսկային է։ Բուդդան լուսավորվել է սոված ժամանակ, չէ՞, 7 օր ոչինչ չի տեղ։ Ընդհանրապես, երբ որ դու քիչ տոքսիններս, չէ՞, սնունդը ինչքան հաճելի եւ օգտակար նյութեր ունի, այնքան նաեւ ունի տոքսին նյութեր, որոնք դու այդ ընթացքում զուգահեռ օգտակարներին տանում ես քո օրգանիզմ։ Եվ ինչքան դու քիչ ես սնվում, այդքան էլ քիչ տոքսիկ նյութեր ես ստանում։ Բայց խորհուրդ կտակ բոլորին։ Բեռնաթափում խորհուրդ կտամ բոլորին, բայց գրագետ տարբերակով, անպայման գրագետ մասնագետի հետ խորհրդակցելով։ Անպայման։ Շնորհակալ եմ։ Դիաբետիկ ինֆորմացիայի հզոր ուժին տարբերեք միֆը իրականությունից։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք սննդաբան Գայանե Շախատունու հետ։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկեր՝ Յասաման ռեստորան։